Գործարար ալիքի եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարանը, բարև ձեզ, ես Տաթևն եմ Արաքելյան։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Հագվի Ռեզորտի հիմնադիր տնօրեն Վաչե Մալյանին։ Բարի գալու, շնորհակալություն, որ այստեղ եք։ Շնորհակալ եմ հրավերի համար, շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ ու կսկսեմ խոսել մեր հյուրատնից, մեր առաջարկող ծառայություններից եւ հանգստից, որը կարող եք անցկացնել մեր մոտ։ Առհասարակ բոլոր տեսակի միջամտությունների, վիրահատությունների, հիվանդությունների ժամանակ բոլոր բժիշկները միաբերան ասում են, որ պացիենտը պետք է հանգստանա։ Եվ նույնիսկ վիրուսային խնդիրների ժամանակ մասնագետները հորդորում են շատ հանգստանալ, որպեսզի օրգանիզմը վերականգնի իր ուժերը, կարողանա պայքարի եւ այլն։ Հանգստի մասին խոսում են նույնիսկ Աստվածաշնչի մեջ, որովհետեւ սա շատ կարեւոր է մեզ համար։ Բայց մեր հայերիս համար հանգիստը համարվում է կորսված ժամանակ, հանգիստը համարվում է ամոթ, նույնիսկ եթե գնում ենք հանգստի, սկսում ենք այնպես արդարանալ հարևանների ու բարեկամների մոտ, կարծես թե հանցագործություն ենք արել։ Այնինչ կան երկրներ, որտեղ եթե հանգստի չես գնում, քեզ աշխատանքից ուղղակի հեռացնում, որտեղ դու արդյունավետ չես աշխատում։ Ուստի մենք լինելով առողջապահական հաղորդում, ես որոշել եմ, որ մի որոշ ժամանակ պիտի անդրադառնամ սրան, ի վերջո հասկանանք, որ ինչպես օրինակ մենք արևից ենք պաշտպանվում, այնպես էլ պիտի մեր ուժերը պաշտպանենք հանգստանալով։ Հետևաբար այս համատեքստում այսօր խոսելու ենք հանգստի մասին եւ առաջարկելու ենք տարբերակ մեր ռադիոլսողների համար, թե ինչ տարբերակ կարելի ընտրել հանգիստը լիարժեք կազմակերպելու համար։ Հիմա ներկայացրեք ձեր հյուրատունը, հյուրանոցը, այն բոլոր առանձնահատկությունները, որոնք ուզում եք հասնի ռադիոլսողին։ Իհարկե։ Ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, մարդ առհասարակ ամեն օր աշխատելուց հետո պետք է գա մի պահ, որ ինքը զգում է կարիք լիցքաթափվելու իր առողջությունը այդտեղից իհարկե ու հանգիստը հիմնականում պետք է լինի երկու ձևով պետք է անցկացնի մարդը կամ ակտիվ հանգստանա կամ ուղղակի գնա բնության գիրկը եւ ամեն ինչից կտրվի աշխարհից հիմա ինչ ենք առաջարկում մենք մեր մոտ ուղղակի հյուրանոց կամ հյուրատուն չէ որտեղ սենյակ է եւ սահմանափակվում է դրանով մենք առաջարկում ենք լիակատար հանգիստ, իհարկե բնության գրկում ու ամեն ինչով ապահովում ենք։ Ոնց է լինում դա։ Հյուրը գալիս է մեր մոտ, սկսվում է ամեն ինչ սենյակից, մաքուր կոկիկ ամեն ինչը, ոնց որ լինում է գրեթե բոլոր տեղերում, եւ մենք իրեն առաջարկում ենք մի քանի օրյա հանգիստ։ Սկսում ենք առաջի օրից մինչև 3-րդ, 4-րդ օրը ինչքան կցանկանա մնալ։ Պլանավորում ենք իր հանգստի բոլոր օրերը։ Մի օր ձիավարություն, որը ինձ թվում է շատ երկար խոսելու կարիք չկա, ինքը առողջության համար ամենակարևոր բաններից մեկն է։ Թերապիա։ Իհարկե։ Առաջի դեղում հենց դա է։ Սնունդը էլի չեմ ուզում երկար խոսեմ, գյուղական, ավանդական, ինչը որ դուրս է գալի հողից, ինչը որ ամենամաքուրն է։ Լավաշի հոտը մի տեղ զգացինք արդեն։ Ամեն ինչը։ Սնունդն է։ Երրորդ տեղում արդեն գալիս է արշավները մեքենաներով չի ասի, որ ինքը այդքան շատ իրականում բուժի չէ, բայց շատ հետաքրքիր է։ Ստրեսից դուրս գալու տարբերակ։ Պատկերացրեք մի բան, մեքենայով ամենագնացնով բարձրանում ենք մինչև 2000-2500 մետր բարձրությամբ եկեղեցի, որը արդեն իսկ ունի տարերի պատմություն, 11-րդ դարի, 13-րդ դար։ Կարելի ասել իրականում դա եւս բուժիչ հատկություն ունի, որտեվ ամբողջությամբ դու հանգստանում ես։ Ոչ չկա ոչ մեկ, չկա ոչինչ, միայն դու ես անծայրածիր սարերն ու ձորերը։ Ու այդպես սկսվում է հանգիստը մի քանի օրյա։ Առաջի օրը պլանավորում ենք։ Դե եկավ, ընդունել ենք, մարդը պետք է հանգստանա, լողավազան, տաղավարներում հանգստանա, խարույկի երեկո, սնունդ եւ այլն։ Երկրորդ օրվանից սկսում է։ Առաջի օրը դեպի Ճանապարհից հանգստանանք։ Իհարկե, առաջին իսկ օրը գնում ենք դեպի արշավ ձերով դեպի տրիտոնների լիճ։ Ինչը այն տրիտոն կենդանիները, որոնք գրեթե վերացման եզրին են, գրված են կարմիր գրքում, նրանց չի կարելի վնասել, միայն ուղղակի պետք է տեսնենք։ Դինոզավրերի ժառանգություն են ու մենք ունենք դա։ Ու ցույց ենք տալու մեր հյուրերին։ Այնտեղից վերադառնում ենք փոքր էքսկուրսիա դեպի Օձունի եկեղեցի, Աղթալայի եկեղեցի, որոնք էլի շատ մեծ պատմություն ունեն, բոլորն էլ իհարկե դրանք գիտեն։ Ու երկրորդ օրվանից սկսում է մեքենայով արշավ, որը տևում է գրեթե 6 ժամ ու այդ օրը այլևս չեն կարող շարունակել արշավից հետո ինչ-որ բան անել, քանի որ արդեն հոգնած գալիս է, սկսում ես հանգստանալ։ Դե իսկ երրորդ օրն արդեն էլի սկսում են գնալ այն վայրերը, ուր չեն գնացել մեքենայով կամ ձիով, մյուս օրը արդեն հանգիստը վերջանում է, կամ եթե ցանկանում են, ունենք ավելի պասիվ հանգիստ արդեն։ Արդեն պասիվ հանգիստ, լողավազան, չգիտեմ, սաունա
ուղղակի հանգիստ բնության գրկում, պիկնիկ եւ այլն եւ այլն։ Մաքրոտ։ Իհարկե։ Ճիշտ է, ես իմ խոսքում նշեցի, որ մենք հայերս այդքան մեծ ուշադրություն չենք դարձնում հանգստին, բայց միևնույն ժամանակ նաև պիտի ասենք, որ սառույցը հալվում է եւ սայլն էլ տեղից շարժվում է, եւ վերջին տարիներին հատկապես երիտասարդները սկսել են շատ մեծ ուշադրություն դարձնել հանգստին, եւ դրան գումարածել ուրախությամբ պիտի փաստենք, որ բավականին մեծ է շուկան, առաջարկները շատ են, հյուրատները, հյուրանոցները, ցանկացած էքսկուրսավար շատ լավ գիտի, հա, ու կհաստատի, որ գրեթե բոլոր գեղեցիկ գեղատեսիլ վայրերը Հայաստանի ունեն առաջարկներ։ Եվ այստեղ հանգստացողը իսկապես կանգնում է փաստի առաջ, երկընտրանքի առաջ, թե ինչպես կարող է ճիշտ ընտրություն անել։ Ինչի վրա ուշադրություն դարձնել, որոնք են կարևոր հատկանիշները, որոնց պիտի անպայման ուշադիր լինի, որպեսզի կարողանա իսկապես լավ հանգստի տարբերակ ընտրել, որպեսզի հանգիստը անհանգստություն չպատճառի, հա, նաև այսպես կարող ենք ասել։ Որպես ոլորտի մարդ, խնդրում նշեք կամ առանձնացրեք այն կարևոր չափանիշները, որոնցով յուրաքանչյուր այս պահին մեզ դիտող կամ լսող ռադիո լսող պիտի առաջնորդվի, որպեսզի հանգիստը մաքսիմալ լիարժեք լինի, մաքսիմալ հանգիստ լինի, առանց ցնցումների լինի եւ հիշելու լավ ու հետաքրքիր, այսպես երևույթներ ունենանք։ Մինչև դրան անդրադառնալ եմ մի հատ կարևոր բան ասեմ, մեր ճիշտ եք ասում, հայերը եւս սկսել են արդեն ուշադրություն դարձնել հանգստին, բայց Նեղ պահանջկոտ են, չէ՞ դարձել։ Այո, հայերը մենք ամենապահանջկոտն ենք, ունենում ենք տարբեր երկրներից, կլինի Չինաստան, Ամերիկա, ամեն տեղից գրեթե գալիս են։ Իմանայեք ոնց է, ուրեմն այսպես դրսի ժողովուրդը իրանք իրականում գնահատում ու հասկանում են իրենց առողջություն, իրենց համար առաջնային է։ Մարդիկ գալիս են, սկսում են շրջագայել, ամեն օր պատտվում են, իրենք ուղակի չեն գա։ Մեր հայերը շատ քիչ քանակությամբ մարդիկ կան, որոնք օրինակ մասնակցում են մեր քայլարշավներին։ Գրեթե մարդ չի ցանկանում, որտեվ հոգնում է, ոտքը ցավում է եւ իսկ դրսից եկած դուրս ինքը մեքենան չի նստում։ Ինքը սիրում է քայլել։ Ինձ ասում է տար ինչքան երկար կարաս, ես ուզում եմ քայլեմ։ Այ դա իսկական առողջությունն է, որ մարդը քայլում։ Բայց մեր հայերը արդեն քիչ ամեն տարի սկսում են հետևել դրան, աշխատում են, իզուր չի որ տված է որ մարդ պետք է աշխատի 12 ամիս, բայց գոնե 1 ամիս ինքը պետք է հանգստանա։ Այո։ Ու գրեթե սկսում են բոլորը հանգստանալ։ Իսկ ինչին ուշադրություն դարձնեք, հիմնականում մեր հյուրատնից սկսեմ, հետո կշարունակենք ընդհանուր։ Ինչն է ինձ համար ամենակարևորը ու հյուրերի համար դա ամենակարևորն է, մաքրությունը։ Թե տարածքը, թե սենյակը, թե ամեն ինչ պետք է լինի ոչ թե մաքուր, այլ իդեալական մաքուր։ Ոչինչ չպետք է լինի, ավելորդ առարկա կլինի, չգիտեմ, սպիտակեղենի վրա որևիցե նույնիսկ ինչ որ մեղու, որ հենց նոր սատկի ընկել է այդտեղ, որ չես նկատել, պետք է նկատես դա։ Ամենակարևոր առաջնայինը դա մաքրությունն է, որը, այսպես ասեմ, եթե մաքրույն մտնում ես, մաքրում է ընդհանուր տարածքը, սենյակները դուրս է գալիս, ես պետք է նայեմ իր հետևից, ամեն ինչ նորմալ է թե չէ, եթե ես տեղում չեմ, ուրեմն մայրս պետք է մտնի, որ նայի։ Դա ամենաառաջինն է։ Իսկ երկրորդը դա էկոսնունդն է։ Մենք հենց դրա վրա հիմնված ենք։ Մարդ երբ որ իր տնից գալիս է, Երևան քաղաքից կամ չգիտեմ ինչ որ տարածքից գալիս է գյուղական միջավայր, ինքը պետք է ուտի հենց այդ գյուղի արտադրանքը, ինքը պետք է ուտի էկոլոգիապես մաքուրը։ Ու մենք այդ ամեն ինչը տալիս ենք։ Այդ հյուրը պետք է տեսնի, որ հյուրատան օրինակ ես ունեմ մեղուներ, ինքը հենց այդ մեղրից ինքը օգտվելու է, տզոցը լսի, հա։ Մեր այգում լինի վարունգ, լինի պամիդոր, այդ ամեն ինչից ինքը օգտվի ու մեր մոտ դա կա անսահմանափակ։ Ու այդ տարածքի գրեթե բոլոր հյուրատները, նույնիսկ որոշ հյուրանոցներ իրենք հենց արտադրանքը ունեն ու իրենց արտադրանքն են տալիս։ Երրորդ ամենակարևոր կետերից մեկը ես առաջնորդվում եմ դրանով հիմնականում դա անհատական մոտեցումն է։ Դու հյուրին պետք է անհատական կլինի նա փոքր երեխա, թե շատ տարիքով, դու իր հետ պետք է առանձին շփվես։ Ես ամսի 1-ին ունեմ հյուրեր, շատ կարևոր մարդիկ, որոնք արդեն երկրորդ անգամ են գալիս ու իրենք ինչ հիմնական պատճառը որ գալիս են իմ անհատական վերաբերմունքն է իրանց։ Մոտեցումը շատ կարևոր է, ամենակարևորն է, նույնիսկ դրսից եկած անձը, որ չինարեն դու չգիտես, բայց ամեն ինչ անում ես, որ ինքը հասկանա, որ դու իրեն հասկանում ես, որտեվ երբ որ երկու պատվում ես իրեն։ Հա, խոսում եք, բայց իր լեզուն դու չես հասկանում կամ ինքը քոնը չի հասկանում, մեկը մյուսին թվում է թե կարող է նա ինչ-որ բան ասել, որ չի կարելի դուրս գալ այդ սահմաններից։
իր հետ պետք է շփվես շատ կոկիկ, շատ գրագետ, նույնիսկ եթե, չգիտեմ, հեռախոսով թարգմանում ես, պետք է այն ամեն ինչ անես գեղեցիկ, նայես դեմքին, մի խոսքով անհատական բոլորի հետ։ Ու հայկական ջերմությունը պիտի լինի, էլի։ Համաձայն եմ, հին մեր պապական ասած են հին տնական վիճակը պետք է լինի։ Օջախ են մտնում, չէ՞։ Եկել է սա, մեկ որ գալիս են papan հանումա սկսում են հաց ուտելուց, մարդիկ հաց են ուտում, արաղը լցնում, իրանց է լցնում, ասում են պապ, դե հյուր են կարողա դուրս չգա։ Ոնց կարողա դուրս չգա, էլի մարդիկ Երևանից եկել են, կարողա, չգիտեմ, մեր պապի աղբոր թորն են, մենք չենք է ճանաչում, բայց մեր հին ավանդական ջերմով, ջիգյարով չդիմավորենք։ Ու իրականում դա մարդկանց դուր է գալ։ Դրա կարիքը մենք հիմա այնքան ունենք։ Համաձայն։ Դե կան մարդիկ իրականում, որ ինքը եկելա չի ուզում որ դու իր հետ շփվես, չի ուզում, դա պետք է հասկանաս, սա ուղղակի մարդուն տասեն ինչ է ինքը ուզում է եւ վերջ, սահմանափակվես, ավելորդ շփում պետք չի։ Դե հա, յուրաքանչյուր հյուր կարծում եմ գալիս է այսպես ասած իր օրենքներով։ Իհարկե, ես ձեզ հետ լիովին համաձայն եմ։ Կամ ինչ որ մեկը ես ունեցել եմ հյուր 1 հոգի տղամարդ 60 տարեկանին մոտ ինքը ոչ մի գումարային ոչ մի խնդիր չի ունեցել, ընտանիքը շատ ես ուղղակի մի քանի օր շփվել եմ իրար հետ։ Ընտանիքը շատ լավն է եղել, տղան մի խոսքով ամեն ինչով ապահոված է այս կյանքում, երբ որ 3 օրով եկավ բուկինգով, հետո ասեց, ուզում եմ շարունակեմ, առանց բուկինգի ասի խնդիր չկա։ 4-րդ օր, 5-րդ օր, 6-րդ օրն ասի կներեք, ուղղակի զուտ հետաքրքրության համար պետք է հարցնեմ։ Մենակ ո՞նց եք մնում, էլի, ես մտածել եմ, որ մենակ չի կարա, էլի, մարդը ապրի, մանավանդ հանգստանա, ասավ դու դա չես հասկանա։ Երբ որ մի քիչ կմեծանաս, մենակով կգաս, այսա իսկական հանգիստն է։ Ինչ չեն զանգում, ինչ չեն գրում, այն ձեզ հետաքրքիր է բնության մեջ, ես պարկեմ ու հանգստանում։ Բայց ինքն էլ չէր ուզում, որ դու իր հանգիստը խանգարես։ Դե հա, մարդիկ կան, ովքեր գալիս են հստակ կարոտ են հայկական ջերմությանը։ Ես լավ հիշում եմ, երբ փոքր էինք գնում էինք տատիկ-պապիկի տուն գյուղ, բոլորս սպասում էինք այդ ջերմությանը եւ հենց դրա համար էինք գնում։ Եվ հիմա էլ որ գնում ենք գյուղ, դրան ենք սպասում, դրա կարոտն ունենք։ Մանավանդ քաղաքի էս ամեն ինչ ռոբոտացված է, ամեն ինչ սառն է դարձել։ Ուզենք թե չուզենք, ուղակի եւ անուղակի բոլորս դրա միջով անցնում ենք, օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով, ի վերջո բոլորի ժամանակ այսօր այնքան սուղ է, որ այդ էմոցիաների, այդ զգացմունքների ժամանակը շատ քիչ ենք ունենում։ Երբ որ հասնում ես բնության գիրք, հասնում ես հանգստի, ուզում ես տեսնել այդ ձեր ասած հայկական օջախին հարիր ջերմությունը, բայց կան նաև մարդիկ, ովքեր այնքան շատ են շփվում մարդկանց հետ, պարզապես ուզում են անջատվել, բառից բուն ու ուղիղ իմաստով, հա, զգալ բնությունը, լսել ձեր մեղուների տզոցը եւ իսկապես հանգստանալ։ Հետեւաբար ձեր ասած անհատական մոտեցում այստեղ ավելի քան էական է դառնում, որ ով ինչի կարիքը ունի, ինչ սպասելիքով գալիս է, հենց դա էլ ստանա ու դրանով հեռանա։ Գիտեք, երբ որ մարդ իր տնից իր ընտանիքի հետ դուրս է գալի, որ ինքը որոշել է, չգիտեմ, կգնա Հագվի ռեզորտ հանգստանալու թե այլ վայր, իր ընտանիքի հետ գնալուց ինքը պետք է հասկանա, իրեն գնում են հանգստի։ Իրեն գնում են, որ կտրվեն առօրյա այս, չգիտեմ, այս Երևան քաղաքի այս ահավոր, չգիտեմ, օդից, խցանումներից, ամեն ինչից։ Բոլորի տանը լինում են խնդիրներ, բայց այդ բոլոր խնդիրները պետք է թողես այդ տեղում գաս ու ուղակի վայելես, առանց չափազանցնելու բնությունը, առավոտը զարթնում ես, մեկ հյուր ենք ունեցել, մի քիչ շեղվեմ, բայց հյուր ենք ունեցել, որ առավոտը ժամը 7-ից ես արթնացել եմ այս բաների ձայնից, սկյուրիկների։ Անտառը, դե անտառի մեջ սկյուրիկ կա եւ այլն, կենդանիներ կա։ Գալի կրիշի վրով քայլում են, սկյուրիկների ձայնից զարթնել եմ, էլի ինչի դեղ չես տալիս, որ դրանք սատկեն վերանան, ասում եմ հարգելի սախեր։ Ձեզ դուր չի գալի, բայց 1000 հոգի գալիս աստեղ սկյուրիկի ձայնի համար, հասկանում եք, սկյուրիկին տեսնելու։ Այնտեղ կրյաներ ունենք, ասենք երեխեքը գալիս են, հասկանում եք, կենթանաբանական այգում տեսնելը այլ է։ Իհարկե։ Բայց այդ տարածքում տեսնելը այլ է։ Շակալները գիշերը ձայն են հանում, մեկին դուր է գալի, կարող է 10 հոգու դուր չգա, բայց այդ մարդը պետք է հասկանա ուր է գալի։ Մենք ամեն ինչ անում ենք, որ այդ մարդիկ գող գնան։ Նույնիսկ մի քիչ նեղություն է տալի, կարող է թթու բառասի, ասում ես լավ, ոչինչ սսպեմից, բայց ճիշտ է, հա։ Իհարկե, բայց իրենք տնից դուրս գալուց առաջ պետք է հասկանա, որ գնում են հանգստանալու, թող տան խնդիրները, թող ամեն ինչ, կգաս կնոջդ հետ, մամայի հետ, պապայի հետ, երեխեքի հետ, ուղղակի վայելի։ 5 օրով եկել ես մոռացի ամեն ինչ, հեռախոսը դի կողի, մինակ միացրու, ասես Bluetooth-ով կպի բնության, վсё, մոռացի ամեն ինչ։ Հիմա նույնիսկ
ձիավարությունը երբ որ ասում եմ, տանում ենք ձիավարություն, զույգեր կլինեն հիմնականում զույգերին, ասում եմ հեռախոսները թողեք, տվեք ինձ։ Եվ ով նկարվի։ Ես, մեր կողմից դա ֆոտոն անվճար մենք անում ենք, հիմնականը ես եմ տանում, չնայած աշխատողներ կա, որոնք տանում են, հիմնականում զույգերին ես եմ տանում, որովհետև իրանց պետքա ֆոտո անես, պրոֆեսիոնալ, իրանք հենց դրա համար են, հեռախոսները վերցնում եմ, ասում, ուղղակի վայելեք։ Ձին կարագանա մի բան արեք, ոչինչ մի վախեցեք, ուղղակի թույլ ձեզ սպայեք հանգիստ ձին վազելու է, կանգնելու է, այդ դա է էմոցիան։ Ու հենց դա է առողջությունը իրականում։ Լորվա բնության մասին ես չի որ պիտի ասեմ, ես չի որ պիտի բարձրաձայնեմ եւ կարծում չկա մեկը, որ երբ ասում է բնություն, չպատկերացնի լորվա անտառներն ու բնությունը, որովհետեւ ասել թե աստվածային է այստեղ ամեն ինչ, նույն է թե ոչինչ չասել, հա։ Բայց որպես այնտեղից եկած մարդ, դից փոկված հա մարդ, ուզում եմ դուք էլ ներկայացնեք ու այս սերը ջերմությունը, որ կա լորեցիների մեջ, դուք մի հատ մեր բոլոր ռադիոլսողներին ասեք, թե ինչի պիտի գան լորի։ Ես քանի 7-8 տարի եղել եմ Երևանում, այստեղ եմ ապրել, Գերեթե գյուղ գնացել եմ ամիսը մեկ անգամ կամ չեմ գնացել։ Բայց լորվա ձորի այդ ամեն ինչը, գիտեք, կան բաներ, որ չեմ կարող ուղղակի տենց բառերով ասեմ։ Պետք է զգաս այդ։ Մեկ-մեկ որ սկսում եմ մեր արշավներից խոսալ, թե ուր ենք, օրինակ հենց մեքենավ արշավ տանում ենք Սեդվու եկեղեցի, ամրոց ու բգավոր եկեղեցի։ Սկսում եմ ոգևորվել, որտեվ ամեն օր ես այնտեղ ապրելով հանդերձ, դա իմ համար իրականում բացահայտում է։ Ես չեմ կշտանում դա նայելուց։ Բարձրանում է սարու բնությունը։ Այսօր Դիլիջանը շատ գեղեցիկ է, իհարկե, շատ գեղեցիկ է, բնությունը լավն է, բայց հավատացեք, որ մեր լորին, մեր Կիրովականից գալիս է մեր կիրճը, անմահական, չգիտեմ, ամեն ինչը։ Բարբարը մեկ-մեկ հյուրերը որ գալիս են, դե պետք է քոն Բարբարա գյուղի հետ որ խոսում ես ժողովրդի անջատում ես մի քիչ ավելի քաղաքակիրթն ես միացնում մարտիկան ասում են չէ էլի Բարբարով խոսել բայց դա կոլորիտի ամբողջականությունը հենց այդ Բարբարով է լրանում է հետեւաբար պետք չէ անջատել դա մանավանդ երբ որ սնունդը դնում է սեղանին ես դրան հետ եմ ասում եմ մեր Բարբարով խոսեք Եթե էսի ավելուկի ճաշը, ասեք ավելուկի ճաշ, մի ասա, չգիտեմ, ինչ որ ավելուկով ապուր, չէ, ինքը ավելուկով ճաշն է։ Էնի բանջարով սուպն է, եթե հենց ասեք, մի կուլտուրական ասեք, սա ապուր է, չգիտեմ, ժարիտին տնական ասեք ֆրի, դա ժարիտ է։ Ինչ ուզում ես արա, էնի կարակով ժարիտ է, էնի ֆրին ուրիշ բան, հա, ֆրի են ուզում, ֆրին տվեք, տենց ֆրի որպես։ Բայց ժարիտը ժարիտն է։ Ու այս մեր լորվա մի քիչ ուզում եմ այս մեր գյուղից խոսամ ինքը այն բուժիչ տեղն է առանց չափազանցնելու մտնում ես գյուղ լրիվ թերապիա մանավանդ հիմա էլ էսա մեծ գործ են անում ավելի ճանապարհներն են գեղեցկացնում մի խոսքով զարգանում է գյուղը ինչքան հեռու է Երևանից Երևանից 160 կիլոմետր միջին արագությամբ գնալու դեպքում 2.5 ժամ է տևում մինչև այնտեղ բայց բարեկարգ են ճանապարհները բարեկարգ գերիդիալական ճանապարհներ ու ամեն տարի դրանք վերանայվում են այդ ճանապարհները այսինքն եթե դու այստեղից Դիլիջան գնում ես մոտավորապես 1.5 ժամում հա 1 ժամ ավել ես գնում դեպի իհարկե մինչև որ հասնես արդեն Լորվա ձորը քաղաքալավերդին աղթալա այդ տարածքին բայց մեր Լորվա ձորը հաստատ հետ չի մնում ոչ մի տեղից Հայաստանի Հանրապետության ոչ մի տարածքից հետ չի մնում իր գեղեցկությամբ ու իր մաքրությամբ։ Մեր գյուղը ինքը ձորի մեջ։ Մի հատ ասեք Թումանյան։ Ես սպասում եմ, որ ասի դա այն մարդը, ում հետ ես զրուցում եմ։ Քանի որ ես կարամ Թումանյան ասեմ, շատերին ասեմ, Միկոյան ասեմ, բայց ինձ դուր է գալի, որ դիմացինն է ասում։ Բայց բնությունը, որ մեր յուղի կա, ծառեր, սարեր, ծորեր, գիտեք, յուղում արշավ եմ տանում դեպի մեր սարերը, որտեղ դեռ են մեր պապերից մնացած են, որ արդեն 80-85 տարեկան են, բայց դեռ սար է գնում, ինձ թվում է շատերը կհասկանան, կովերը պահելու գնում ենք, բարձրանում ենք մինչև 2000 մետր բարձրության վրա, այնտեղից մի հատ հյուրերին հյուրասիրում է իր պատրաստած մածունը որ սարերում հենց նոր կովը գտել է մածունը պատրաստել։ Մի տարի չհիվանդացավ էլ այդ հյուրը վերջ։ Հա։ Դրանից այն կողմ ինչ որ, չգիտեմ, առողջությանը կարևոր, չգիտեմ, առողջությանը հետևալ ոնց պետք է անես, չգիտեմ։
դեղերը խմես, հա, դեղը խմում ես, Դե գիտեք, հիմա մասնագետներն էլ փաստում են, որ մարդը որքան հեռացավ բնությունից, այնքան ստրես, դեպրեսիա, չգիտեմ, ալերգիաներ, սրանք ավելի դարձան ակտուալ։ Դրա համար նույնիսկ ալերգիկ հիվանդներին համարում են քաղաքակրթության հիվանդներ, որովհետև որքան ստերիլիզացվեց, որքան մարդը դարձավ արդեն քարերի ու ասֆալտին, հա, մոտիկ այնքան ավելի շատ եղան հիվանդությունները։ Դրա համար հիմա համաշխարհային բժշկությունը դեպրեսիվ մարդկանց, ստրեսային վիճակում հայտնվող մարդկանց ավելի շատ խորհուրդ է տալիս լինել բնության գրկում, շփվել կենդանիների հետ, բնության հետ, որովհետև ավելի լավ հակադեպրեսանտ քան բնությունն է, քան արվակի կչկչոցն է, ես կարծում եմ դեռ բժշկությունը չի օրինել։ Սովորաբար ես միշտ հաղորդումների ժամանակ նշում եմ առողջությունը համալիր մոտեցում պահանջող երևույթ է։ Այսինքն դու չես կարող միայն դեղ խմելով առողջանալ կամ չես կարող միայն բնության գրկում ապրելով առողջանալ։ Այս ամբողջը պիտի լինի միասնական, այսինքն պիտի լինի մաքուր օդ, պիտի լինի էկոսնունդ ձեր ասած, պիտի լինի հանգստություն, պիտի լինի նաև գրագետ բժշկի ուղղորդումներ, դրանք կարող են նաև լինել դեղերի տարբերակով։ Մինչև հրաժեշտ տալը եւս մեկ կարևոր հարց եմ ուզում բարձրաձայնեմ սննդի հետ կապված, իհարկե դուք նշեցիք, որ էկոսնունդը այստեղ կարևոր առաջնահերթություն է, բայց եւ այնպես ուզում եմ մի փոքր մանրամասնեք հա սնունդը, քանի որ առողջությունն առանց ճիշտ կազմակերպված սննդի մեղմ ասած թերի է։ Ես էլի եկեք փոքր ինչ պատմեմ, այն ինչը որ մենք տալիս ենք մարդկանց ու դրանով ձեր հարցի լիարժեք պատասխանը կտանք։ Ոնց է սկսվում մեր առավոտյան նախաճաշումը։ Սեղանին դրված է պանիր, կարագ, ռեժան, եկեք չտամ սմետան, որտեվ դի ռաժանն է։ Մեր բարբառով եմ ասել։ Կանաչի մի խոսքով այն ինչը որ մենք պատկերացնում ենք որպես նախաճաշ, ձու եւ այլն։ Այդ ամեն ինչը հենց մերն է, մեր արտադրանքն է։ Մենք իրան չենք տալի հավելում։ Հավը որ ձուն ածում է, մենք իրան չենք, չգիտեմ, ինչ որ հավելում կերեր տալու։ Ինքը դաշտում, այգում սկսում արածել, ընդեղից սնվում։ Այնպես ինչպես բնությունը որոշել է։ Հա, ոնց, չգիտեմ, աշխարհի, չգիտեմ, որ ծայրն որ հավ ապրում, այնտեղ կեր չեն տալիս իրան, նույնիսկ մեր մոտ է։ Նույն կովը դաշտում արածում է, կաթը գալիս է, մենք դրանից պանիրն ենք ստանում, ռեժանն ենք ստանում, մածունն ենք ստանում, էլի դա էկոլոգիապես մաքուր, ոչինչ չենք տալիս։ Ու ամեն ինչ նույնիսկ հիմա արդեն եկել է սեզոնը, մենք վարունգ պոմիդոր երբ որ դնում ենք, չգիտեմ, ճաշին ընթրիքին, ինքը սալատ է ուզը։ Մենք մեր այգուց ինքը տեսնում է, որ մենք քաղում ենք վարունգ, պոմիդոր, չգիտեմ, բիբարը քաղում ենք, սալատ ենք անում, սոխը հանում ենք հողից, մենք դրան ոչ մի հավելում չենք տալիս, որտեղ մենք դրա կարիքը չունենք, դա մեր համար ոչ թե բիզնես է այդ վարունգ պոմիդորը։ Դա մարդկանց կերակրելու, էկոլոգիապես մաքուր կերակրելու ձևն է, որ մարդը գա այնտեղ, գյուղում չի կարա, ինքը գա եւ ուտի, ասենք, յոգուրտ։ Դի յոգուրտի տեղ չէ, էլի յոգուրտ Երևանում են ուտում։ Մեր մոտ կարանք ասենք, օրինակ, պատվիրեն մի հատ մեզ յոգուրտ տնական, մենք մածոնով յոգուրտը սարքենք, Միրգը կտրատենք, հա, ստանանք ինչ ուզում ենք։ Ստանանք, հա։ Բայց մարդկանց նույնիսկ առհասարակ, նույնիսկ Երևան քաղաքում ապրողը կլինի թե դրսում, երկրից դուրս ապրողը, պետք է առաջին հերթին իր առաջ ունենա դրված խնդիր, դա իր առողջությունն է եւ իրանից առողջության համար կարեւոր սնունդն է, իր հանգիստն է, իր ներվային համակարգի ճիշտ կառավարումն է, այդ ամեն ինչը իրեն ապահովում է առողջությամբ, որն այսօր ամենակարևորն է։ Շնորհակալ եմ շատ ներկայության համար, սիրելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, ուզում եմ ձեզ եւս մեկ անգամ հիշեցնել, որ զրուցակիցս Հագվի Ռեզորտի հիմնադիր տնօրեն Վաչե Մալյանն էր։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, ցտեսություն։